Ցավոք սրտի մեկն էլ ինձ շատ մտերիմ էր, որ հետո դարձավ, վերջը թողնենք, անուն չեմ տա։ Մտերիմ ենք եղել։ Բայց ես հիմա ոչ իր անունը կտամ, ոչ էլ իրան թույլ եմ տալիս մեր շրջապատներում վատ դիմեն։ Ոչ էլ երբեք թույլ կտամ հանրային բանում իր մասին որևէ բան գրեմ։ Որովհետև ինքը զոհվածի ծնող է, որովհետև այդ, չգիտեմ, Նիկոլի կողքով քայլող կամ Նիկոլի կնոջ կողքով քայլող մի քանի հոգի կան, որ այն որ մեկը ասել էր բանը, ոչինչ, որ տղաս զոհվել է, կարևորը դուք բան, սենց ինչ-որ բաներ էր ասել, նույնիսկ իրան եմ ներում, որովհետև եթե երեխան չկա, ցանկացած այդ կարգի բաները ինձ համար այնքան ես բանը քեն պահելու աբիժնիկային իրանց նման խնդիր չունեմ, որովհետև ինձ համար եթե իր երեխեն զոհվել է, կապ չունի ինչ դեպքով է զոհվել, կապ չունի որ հատվածում է զոհվել, ոնց է եղել, քանի օր է պատերազմում եղել, եթե տանը զոհվածի նկար կա պատին կախած, Նիկոլին կպաշտպանի, ուզում է թող գնա Ալիևին պաշտպանի, ինչ տարբերություն։ Ինձ համար միևնույնն է։ Ես այդ մարդուն բան չեմ անի։